Վերցին ծառայողների անվճար իրավաբանական օգնության խնդիրների դատական նիստերի ընթացքի մասին իրավունքների տեղեկատվական կենտրոնում տեղի ունեցավ քննարկում։ Դեռևս նախորդ տարվանից հասարակական կազմակերպությունը իրականացնում է մոնիտորինգ Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարաններում՝ Կապան, Սիսիան, Գորիս քաղաքներում։ Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարաններում յուրաքանչյուր օր քննվում է 5-ից 8 դատական գործ, որոնցում որպես մեղադրյալ ներգրաված են լինում ժամկետային զինծառայողներ, ովքեր ունեն անվճար իրավաբանական օգնություն ստանալու իրավունք։ Հայաստանի Հանրապետության Հանրային Պաշտպանի գրասենյակը Սյունիքում ունի ընդամենը 4 հաստիկ։ Կլոր սեղանի մասնակիցները խոսել են անվճար իրավաբանական օգնություն ստանալու իրավունքի մատչելիության ապահովման ոլորտում առկա խնդիրների մասին։ Տարածքում էս է, եւ ուրեմն քանի որ զինվորական հանցագործությունները առավելագույն ձևով են անցկալի, որ ոչ մեն զինվորականները ծամասան բելի, հետեւաբար 1-2-3 ամեն մի տարածքում 1-2 հաստիկով իրանք չեն կարողանա։ Տեղադրելու եթե արդեն մեղադրանք են առաջացնում, մեղադրելի ծնող զանգարի ասում է, պաշտպան տվելի ասում է, այո, հանրային պաշտպան, իրանք պատրաստվում են, թե դա մեր աշխատակիցն է։ Այդ թիմացությունը, հա, ու մենք արդեն միասին սենց համախմբվել ենք, ըհը, բանի մարդու գլուխը կերանք, բայց մենք շատ ունենք հանրային պաշտպաններ, դատարանում ճշնամի ենք, որովհետև մրցակցություն կա։ Նշանակված գործերի 36%-ը վերաբերում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 358 հոդվածին, այն է պետի նկատմամբ բռնի գործողություններ կատարելը կամ դրանք կատարելու սպառնալիքը։ Նշանակված գործերի 31%-ը վերաբերում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 359 հոդվածին, այն է զինծառայողների փոխհարաբերությունների կանոնակարգային կանոնները խախտելը նրանց միջև ստորադասության հարաբերությունների բացակայության դեպքում։ Նշանակված է եղել 81 դատական նիստ, կայացել է 7-ը։ Բոլոր կայացած նիստերը արագացված կարգով են անցկացվել։ Հանդիպման ընթացքում մասնակիցները քննարկել են արագացված նիստերի դրական և բացասական կողմերը։ Արագացված դատաքննությունը ինչի մասին է, այսօր արագացված դատաքննությունը յոգուտ, ասենք ամբաստանյալ է, յոգուտ զինծառայողներ, ինքը հասկանում է, հանրային պաշտպանը գերում է, կամ ինքը իր պաստաբանով ներկայանում է ու հասկանում է, իրոք այդ արարքը կատարել է, ինչ որ իրան ինչ մեղադրանք իրան առաջադրված է, այդ էությունը պարզաբանում ենք, ասում այո, այս արարքը կատարել եմ, ելմի ասենք բանակից ինձ 5 անգամ կտրեք տարեք եւ ՎԿ հարցակնելու եւ գործեր ուսումնասիրելու։ Արդյոք արագացված գործընթացը պատճառ չէ մեղքը շուտապույտ ընդունելու համար, ասենք առաջարկում եմ ընդունել մեղքը, անգամ եթե չի կատարել։ Արագացված իմաստը որ զինվորներ չծանրաբեռնի, զինվորներ ծառայությունից չկտրվի եւ արդեն ինքը հասկանում է որ կատարել այդ անձնագործությունը, պաշտպանել իրան մանրամասն բացատրում է, որ դու հետագայում ոչ մի ապացույց չես կարողանալու բողոքարկես, բացի քեզ նշանակում նշանակված պատիժ։ Իրավունքների տեղեկատվական կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Մարա Դադունցի խոսքերով առաջիկայում ևս նմանատիպ հանդիպումներ կկազմակերպեն, որի միջոցով կփորձեն արձանագրել առկա հիմնախնդիրները, առաջարկել լուծումներ և աշխատանք տանել հանրային իրազեկման ուղղությամբ։